Հայաստանի և Ռուսաստանի միջև հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու մասին համաձայնագրի հետ կապված Հայաստանի պաշտպանության նախարարության տարածաստեղեկանքում նշվում է, որ խաղաղ ժամանակ տարածաշրջանային համակարգի զորքերը պահպանում են իրենց ազգային հրամանատարություններին անմիջական ենթակայությունը և նաև համակարգը նախատեսված է գործելու միայն ագրեսիայի անմիջական սպառնալիքի և պատերազմի ժամանակ։ Համաձայնագիրը հնարավորություն է տալիս օգտագործել Ռուսաստանի զինված ուժերի օդատիեզերական զորքերի հնարավորությունները ընդհուպ միջև միջուկային զենքի կիրառում։ Ռուսաստանը ունի արբանյակային համակարգ, որը Հայաստանի տարածքում կարող է օգտագործվել ԻՇԱ Հայաստանի հոպ զորքերի։ Ռուսական կողմն ունի նաև հսկման համակարգեր, որոնք նույնպես կարող են կիրառվել ԻՇԱ Հայաստանի զինված ուժերին, ասված է Հայաստանի պաշտպանության նախարարության տարածաստեղեկանքում։ Թեմային այսօր խորհրդարանում լրագրողների խնդրանքով անդրադարձել է նաև պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահ Կորյուն Նահապետյանը։ Նա վստահեցրել է, որ միավորված համակարգի ձևավորումը որևէ կերպ Հայաստանին չի զրկում հակաօդային պաշտպանության համակարգերը կառավարելու ինքնուրույնությունից։ Որևէ կերպ չպետք է ընդունել այդ մտահոգությունը, որտեղ մենք չենք հանձնում Ռուսաստանին։ Սա ուրեմն փոխշահավետ համաձայնագիր է, երկու պետությունների շահերին համապատասխանում է, և նախ և առաջ պետք է դիտարկենք Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության շահերի տեսանկյունից։ Ընդամենը նոր միավորված համակարգի ձևավորումը նպաստելու է, որպեսզի մենք առավել ամրապնդենք և ավելի բարձրացնենք մեր պաշտպանունակությունը։ Սա պետք է դիտարկել որպես մեր պաշտպանական համակարգի լրացուցիչ միավոր և պետք չէ